Այժմ եկեք քայլ առ քայլ թարմացնենք սերոպ ղեկավարման տուփի օպերացիոն համակարգը։ Դրա համար մեզ անհրաժեշտ կլինի թարմացման փաթեթը, սերոպ ղեկավարման տուփը և SD քարտի ադապտերը։ Նախորոք կայքից ներբեռնում ենք թարմացման փաթեթը, որը zip արխիվի տեսքով է ներբեռնվում։ Արխիվը բացում ենք, արխիվի մեջ երկու ֆայլ է։ Մեկը մեծ ֆայլը, դա ինքը օպերացիոն համակարգի թարմացումն է։ Մյուսը անհրաժեշտ ծրագրային ապահովումը, որը թույլ կտա միկրո SD քարտի վրա տեղակայել թարմացման ֆայլը օպերացիոն համակարգի։ Այնուհետև սերոպ ղեկավարման տուփի մեջից պետք է հանենք միկրո SD քարտը, որպեսզի վրան տեղակայենք օպերացիոն համակարգը թարմացված։ Դրա համար ուրեմն պետք է քանդենք ղեկավարման տուփը։ Ղեկավարման տուփը քանդում ենք դիմային սալիկը հեռացնելու միջոցով, այնտեղից, որտեղ կոճակներն են և սնուցման մուտքը։ Քանդում ենք պտուտակները։ Դիմային սալիկը դեպի դուրս քաշելով ամբողջ տպասալիկը դուրս է գալիս։ SD քարտը գտնվում է երկու ֆունկցիոնալ լույսերի մոտ, ահա այս։ Հանում ենք micro SD քարտը, այն տեղադրում ենք ադապտերի մեջ, որը գալիս է կոմպլեկտի հետ, և քարտ ռիդերի միջոցով միացնում ենք այն համակարգչին։ Սերոպ կոնտրոլերի հետ գալիս է երկու միկրո SD քարտ, մեկը Linux օպերացիոն համակարգի տարբերակն է, մյուսը LabVIEW-ի համար նախատեսված օպերացիոն համակարգ։ Տվյալ դեպքում մենք թարմացնում ենք LabVIEW-ի համար նախատեսված օպերացիոն համակարգ։ Համակարգչին միացնելուց հայտնվում է SD card G տառով, ուրեմն քարտը։ Ձեզ մոտ կարող է այլ տառի տեսքով լինի, ուշադիր եղեք, որպեսի լինի 4 GB-անոց micro SD քարտը։ Այնուհետև վերադառնում ենք մեր ապա արխիվացրած փաթեթը, ընտրում ենք ծրագիրը, որով պետք է թարմացնենք, և այն աշխատացնում ենք որպես ադմինիստրատոր, ահա այս եղանակով։ Հաստատում ենք։ Այժմ տեսնում ենք, որ որպես micro SD card մեզ մոտ ճանաչել է G սարքը, որը մեզ մոտ այդպես էլ կա և ճիշտ է, ընտրում ենք դա։ Այս փաթեթից ընտրում ենք ֆայլը, որը պետք է թարմացնենք ճանապարհը գնալով այնտեղ, որտեղ որ ապա արխիվացրել ենք մեր թարմացման փաթեթը, ընտրում ենք թարմացման ֆայլը, մեծ ֆայլը, մոտավորապես 4 GB-անոց։ Բացում ենք այն ծրագրի միջոցով և սեղմում ենք
write կոճակը, որը ընտրված թարմացման ֆայլը կգրի micro SD քարտի վրա, մեր որը G տարի տակ է։ Հա։ Հարցնում եմ, պատրաստ եք արդյոք բոլոր ֆայլերը ջնջել ձեր G քարտի վրա եղած, ասում ենք այո։ Ես սպասում ենք, միջև թարմացման ֆայլը կգրվի SD քարտի վրա։ Սա տևում է մի քանի րոպե ժամանակ, համբերությամբ ենք լցվում եւ սպասում ենք, միջև հաջողությամբ ավարտվի պրոցեսը։ Ֆայլը հաջողությամբ թարմացվելուց հետո հաստատում ենք, որ համաձայն ենք պրոցեսի հետ։ Փակում ենք ծրագիրը, ապահով հեռացնում ենք SD քարտը համակարգչից։ Հանում ենք ադապտերի մեջից SD քարտը, տեղադրում ենք կոնտրոլերի մեջ եւ նորից հետ ենք հավաքում սերոպ կոնտրոլերը, ուշադիր լինելով, որպեսզի USB-ի պաշտպանիչ թիթեղները լինեն իրենց տեղում։ Ձգում ենք պտուտակները։ Եվ համոզվելու համար, որ թարմացումը կատարվել է բարեհաջող, հիացնենք ղեկավարման տուփը եւ փորձենք կապվել սերո փոխնականի միջոցով։ Սկզբից տուփը միացնում ենք մարտկոցին եւ սնուցումը միացնում ենք, սպասում ենք, միջև ֆունկցիոնալ լույսերը վառվեն։ Հիշեցնեմ, որ օպերացիոն համակարգի միանալու ժամանակը մոտավորապես 1 րոպե է տևում։ Թարմացումից հետո առաջի անգամվա միացումը կարող է մի փոքր ավելի երկար տևել, քան սովորական աշխատանքային պրոցեսի ժամանակ։ Ահա, կոնտրոլերը միացավ, ստուգելու համար
աշխատում է, թե չէ։ Լրացուն համակարգը ղեկավարման տուփը միացնենք լարի միջոցով համակարգչին։ Աշխատեցնենք սերոպ օգնականը։ Դնենք լան միացման վրա, քանի որ լարով ենք միացել, սեղմենք start, տեստանենք IP-ն, ահա, կապը կա, IP-ն գտնված է, FTP սերվերը աշխատում է, փոփոխականները աշխատում են։ Թարմացումից հետո փորձենք ծրագրերի աշխատանքային կարգավիճակը, դրա համար գանք ծրագրերի բաժինը, ընտրենք տեստային ծրագրերից որևէ մեկը, թեթևներն են line եւ run ծրագիրը, եկեք ընտրենք run-ը։ Ահա, այստեղ տեսնում ենք, որ հայտնվում է ընթացիկ ծրագրի անունը։ Սեղմենք ֆունկցիոնալ կոճակը եւ սպասենք, մինչեւ ծրագիրը բեռնվի։ Ծրագիրը նորմալ բեռնվեց, այսինքն նորմալ աշխատանքային վիճակում է գտնվում մեր կոնտրոլերը։ Անջատենք ծրագիրը։ Անջատենք կոնտրոլերը, 6 վայրկյան պահելով ֆունկցիոնալ կոճակը։ Կոնտրոլերը սկսում է անջատվել։ Սպասում ենք, մինչև պրոցեսը հաջողությամբ կատարվի եւ անջատվի կոնտրոլերը։ Ահա, վերջ։ Այսպիսով հաջողությամբ ավարտվեց ղեկավարման տուփի օպերացիոն համակարգի թարմացումը։ Թարմացումներին հետևելու համար հետևեք հայկական ռոբոտաշինության խմբակների համար նախատեսված կայքին եւ այս տեսադասի նկարագրության բաժնում։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ տեսադասերի ընթացքում։